Եվրամիության անդամ երկրների քաղաքացիների եւ այդ երկրներում օրինականորեն բնակվող Հայաստանի քաղաքացիների մերձավոր ազգականները՝ ամուսին, երեխա, այդ թվում որդեգրած ծնողներ, այդ թվում խնամակալներ, տատիկներ, պապիկներ, թոռնիկներ ավելի հեշտությամբ կարող են Հայաստանից մեկնել իրենց ազգականի մոտ։ Այդ է ակնկալվում Եվրամիության անդամ երկրների եւ Հայաստանի միջև վիզայի ռեժիմի դյուրացումից։ Համաձայնագիրը վերաբերում է նաեւ պաշտոնական պատվիրակությունների անդամներին, քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներին, մտավորական ուսանողներին, աշակերտներին, ուսուցիչներին, ովքեր մեկնում են վերապատրաստվելու կամ կրթվելու նպատակներով, լրագրողներին ու մասնագիտական պարտավորություններ իրականացնողներին, գործարարներին ու բիզնես կազմակերպությունների ներկայացուցիչներին, գիտական, մշակութային, գեղարվեստական, մարզական նպատակներով մեկնողներին։ Վիզայի դյուրացումը արտացոլվում է նաև գումարի գրեթե կրկնակի կրճատմամբ։ Նախկին 60 եվրոյի փոխարեն այն տրամադրվելու է 35 եվրոյով։ Կրճատվելու է նաև վիզայի տրամադրման ժամկետը։ Ընդ որում, անվճար վիզա կտրամադրվի թոշակառուներին, 12-ից ցածր տարիքի երեխաներին, հաշմանդամություն ունեցողներին, դպրոցականներին ու հետբուհական կրթություն ստացողներին, ովքեր մեկնում են Եվրամիության անդամ երկիր վերապատրաստվելու, լրագրողներին եւ այլն։ Սա կլինի այն առաջին քայլը, որը ամենից հետո մենք կստորագրենք Եվրոպայի Եվրամիության հետ ասոցիացիան ծրագիրը, նետադրյալ խորի համապատասխան հազարդ առաջին Սա կնպաստի միջանձնային շփումների ակտիվացմանը, բայց ոչ բոլոր երկրների հետ։ Մեծ Բրիտանիա, Դանիա և Իռլանդիա կմեկնենք նախկին կանոններով։ Վիզաների տրամադրման դյուրացումը գործիք է ապօրինի միգրացիայի դեմ պայքարելու համար, ասում է Եվրամիության խորհրդատվական խմբի միգրացիոն հարցերով փորձագետը։ Էլեոնորա Վերգերը նկատում է, դյուրացված վիզայի համար դիմողը պետք է լրացուցիչ փաստաթղթեր տրամադրի իր ֆինանսական վիճակի մասին։ Վիզայի համար դիմողը պետք է ապացուցի, որ բավական միջոցներ ունի այդ երկրում մնալու համար, ինչպես նաև ֆինանսավորված է հայրենիք վերադառնալու գումարով, կամ ունի ազգակիցներ, ծանոթներ, ովքեր կօգնեն այնտեղ։ Եվրամիության խորհրդի փետրվարյան որոշումը երկու համաձայնագրի է վերաբերում՝ մուտքի արտոնագրի տրամադրման դյուրացում և անօրինական միգրանտների հետընդունում, այլ կերպ ասած՝ ռեադմիսիա։ Եվրամիության որևէ անդամ պետությունում անօրինական ապրող հայերը կվերադարձվեն Հայաստան։ Առաջիկա քարորիայում խորհրդարանում քննարկվելիք նախագիծը չի վերաբերում Եվրամիության անդամ երկրներից Հայաստան եկող քաղաքացիներին։ Նրանք այս տարվա հունվարից արդեն իսկ դյուրացված պայմաններով են մեր երկիր այցելում։ Թերեզա Կադայեվչյան, Հայարփի Միքայելյան, ժամը լրատվական։